Բարև սիրելիները, շնորհակալ եմ, որ նորից իմ խոհանոցում եք։ Այսօր պատրաստելու ենք մի տորտ, որը հալվում է բերանում։ Նուրբ, փափուկ ու անուշաբույր, իմ սիրելի տորտ կապուչինոն։ Նուրբ շոկոլադե բիսկվիտ, սուրճի անուշ բույր և փափուկ կրեմ, որը տալիս է իսկական կապուչինոյի համ։ Բոլոր բաղադրիչները պարզ են, իսկ արդյունքը հիասքանչ։ Սա այն տորտն է, որից հետո քեզ հաստատ կխնդրենք կրկին պատրաստել։ Դե ինչ սկսենք պատրաստելը, կկիսվեմ բաղադրատոմսով։ Այժմ պատրաստում ենք բիսկվիտը։ Դրա համար առաջին հերթին լուծվող սուրճը լցնում ենք թթվասերի վրա, խառնում ենք և դնում ենք մի կողմ, որպեսզի սուրճը լավ լուծվի։ Որից հետո հարիչի ամանի մեջ կոտրում ենք 6 ձուն։ Մի պտղունց աղ ենք ցանում և սկսում ենք հարել հարիչի բարձր արագության տակ։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք շաքարավազը և բարձր արագության տակ հարում ենք ամենաքիչը 5 րոպե։ Ընթացքում անընդհատ խառնում ենք սուրճը և թթվասերը։ Իսկ այժմ միացնենք չոր բաղադրիչները, մաղում ենք ալյուրը, կակաոն, ավելացնում ենք սոդան և այս ամենը լավ խառնում ենք։ Եվ ահա 5 րոպե անց անջատում ենք հարիչը, այն այլևս մեզ անհրաժեշտ է, և հերթով ավելացնում ենք բաղադրիչները, սկզբում թթվասերը և սուրճը, այնուհետև քիչ-քիչ կավելացնենք չոր զանգվածը, ամենավերջում կավելացնենք բուսայուղը։ Եվ ահա այսպիսի խտության խմոր մենք պետք է ստանանք փափուկ համեղ բիսկվիտի համար։ Ջեռոցը միացնում տաքացնում ենք 170 աստիճան, բիսկվիտը տեղափոխում ենք սկուտեղի մեջ, հավասարեցնում և տեղափոխում ենք թխվելու մոտավորապես 30 րոպե։ Եվ ահա մեր շատ փափուկ, համեղ, անուշաբույր բիսկվիտը պատրաստ է։ Բույրի մասին խոսելը ավելորդ է, ամբողջ տնով մեկ սուրճի և բիսկվիտի հիանալի բույր է տարածվել։ Կարելի է նաև այսպես ուտել բիսկվիտը, այդքան համեղ է ստացվում։ Հեռացնում ենք յուղաթուղթը և բիսկվիտը թողնում ենք, որպեսզի սառի։ Այժմ պատրաստում ենք կրեմը, վերցնում ենք սենյակային ջերմաստիճանի փափուկ կարագ և սկսում ենք հարել, հարում ենք այնքան, մինչև գույնը լավ բացվի և չափերով շատանա։ Այսպիսի զանգված ստանալուց հետո սկսում ենք ավելացնել եփած խտացրած կաթը։
Անջատում ենք հարիչը, ավելացնում ենք նաև կատնաշոռային պանիրը։ Եվս 1 րոպե հարում ենք և մեր շատ համեղ կրեմը պատրաստ է։ Եվ ահա ստացանք շատ նուրբ և համեղ կրեմ։ Պատրաստում ենք նաև օշարակ, բիսկվիտը թրջելու համար կարող եք վերցնել ցանկացած քաղցր օշարակ։ Ես գողացել եմ և փաստացած կաթից մի փոքր, այն լուծվեց ջրի մեջ, ավելացնում ենք 2 ճաշի կտալ կոնյակ և շատ համեղ թրջելու օշարակը պատրաստ է։ Այժմ հեռացնում ենք բիսկվիտի կողային հատվածները, այն մեզ անհրաժեշտ է լինելու ձևավորելու համար, վերջնական տեսքի համար և բաժանում ենք բիսկվիտը 2 մասի։ Բիսկվիտի 2 մասերն էլ լավ թրջում ենք օշարակով և հավաքում ենք մեր տորթը։ Այժմ ձևավորելու համար մանրացնում ենք բիսկվիտի կողային հատվածները և վերջնական տեսքի ենք բերում մեր շատ համեղ կապուչինո տորթը։ Ձևավորելուց հետո տեղափոխում ենք սառնարան ամենաքիչը 2 ժամով, որից հետո կարելի է պատրաստել սուրճը և վայելել մեր համեղ կապուչինոն։ Եվ ահա այսքան հեշտությամբ կարելի է պատրաստել ամենահամեղ կապուչինոն՝ սուրճի բույրով, նուրբ կրեմով և անզուգական համով։ Եթե հավանեցիք, հավանեք տեսանյութը, կիսվեք ընկերների հետ, իսկ մեկնաբանություններում գրեք ինչ տորտ կուզեիք, որ հաջորդը պատրաստեմ։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք մինչև հաջորդ համեղ տեսանյութեր։ Կհանդիպենք։